vitaminleri amar bemen kira veriyorum. Armoşin, tikoin, mıger, Armenya. You better watch me. Բարի ձեզ հարգելի ուստատող եւ հարգելի հանդիսատես, մեր արտակում կրկին մուլտիներն են եւ շտապում ենք ներկայացնել առաջին մուլտի վիտամինը, ուրեմն պատկերացրեք քանդակագործի մոտ։ Բարև ձյաջ ջան։ Բարև տղա ջան։ Ձյաջ ջան, ուզում եմ պապիս համար արցան պատվիրեմ, էլի ուզում եմ արցան քանդակես։ Արցան։ Այո։ Ա, տղա ջան, դե որպեսի ամեն ինչով նման լինի, ինձ թվում է Ոտքից գլուխ պետք է քանդակենք, դա կարժենա մոտ 350,000 դրամ։ Չէ, էլի թանկա, թանկա մի քիչ էժան էլի։ Ախր մի քիչ էժան, որ փոքրանեն, գնալով դեմքը չի նմանվի։ Ոչինչ, մենք գիտենք ովա, թե այդքան նման չլինի, բայց մի քիչ էժան։ Լավ, կարող եմ այսքան գոտկատեղից վերև քանդակել։ Դեմքը մի քիչ արդեն բարձր նման չի լինի։ Հա։ Դա կարժենա 200,000 դրամ։ Չունեմ ձյաջ ջան այդքան։ Էլի էժան էլի։ Ախր էլի էժան գալիս է կիսանդրի։ Հա։ Այդ վախտը էլի դեմքը գնալով փոքրանալու չի նմանվելու։ Ոչինչ թո չնմանվի։ Դա կարժենա 100,000 դրամ։ Էդ էլ լավ էլի ձյաջ ջան։ Փոփոխություն չկա, մի քիչ ավելի էժան էլի։ Ախր մի քիչ էլ որ փոքրացնենք, ընդհանրապես դեմքը նման չի լինելու։ Ասենք հիմա որ վերջնական դնեմ մենակ գլուխը քանդակի։ Հա, գլուխը։ Ընդհանրապես գլուխը նման չի լինելու, դեմքը նման չի լինելու։ Այդ կարժենա մոտ 20,000 դրամ։ Դա լավ էլի ձյաջ ջան։ 20,000 դրամ։ Թանկա, չունեմ։ Ինչքան փող ունես։ 5,000 դրամ։ 5,000 դրամ։ Հա։ Ասում ես կարևոր չէ, չէ՞ որ նման լինի չէ։ Դե հա մենք գիտենք ով, հա։ Դեն կուշինը եկալ գնա։ Մուլտիները շաքը եւ հաջորդ մուլտի վիտամինը պատկերացրեք քաղ մասում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ նոր իմ դրամապանակու հեռախոսը գողացել են, գիտեք։ Դեմքը ինչ մեկ։ Հա, հիշում եմ։ Խնդրեմ, մի հատ նկարագրեք նկարը։ Ուրեմն 50-ից 60 տարեկան դրամատ։ 50-ից 60 տարեկան։ Ալեհեր մազերով։ Ալեհեր։ Աչքերը կապուտ, չախկալ աչքերով։ Չախկալ աչքերով։ Ասենց խոշորունքերով։ Խոշորունքերով։ Բավականին հաստ քիթ ուներ, ասենց ընդգծված եւ ուներ այստեղ շրամ ուներ դեմքի վրա։ Նկարեք, ես ասում եմ, նկարեք, ինչի՞ չեք նկարում, նկարեք, ասում եմ, շրամելու մեր։ Չեմ նկարում։ Խնդրում եմ, նկարեք, որ բարձենք, նկարեք, ինչի՞ չեք նկարում։ Որտեվ գնալով հորս է նմանվում։ Հաջորդ մուլտի վիտամինը ամենաակտիվ, ամենաաշխույժ շարումա պատրաստողը։ Աղբերս ինձ երկու հատ սոխով էլի։ Սոխով աղբերս, խոս թե հավ։ Հավ։ Հավ կետչուպ մայոնեզ։ Մայոնեզ մենակ։ լիամետրաժ մուլտի վիտամինը ես գասեի, պատկերացեք երկու մուրացկաններ։ Հարուր դրամ օքնեքին, հարուր դրամ օքնեքին։ Աղբեր ջան, ինչ 100 դրամ, մի քիչ շուստրություն արա էլ ես գործի մեջ, սուպերմարկետի ձևերով արա, 99 դրամ էլի, 84 դրամ։ Ողջույն կոլեգա, ո՞նց ես։ Ինչ կա։ Այն օրը նստած եմ մի հատ գյադեկի ասում, այ մուրացկան էլ փախարը ցույց։ Ոյ քո։ Գժվա, այս պրոթեզից ձևական ոտը հանեցի, նորմալ ոտըս էս դզեցի, շորի մեջից թևս հանեցի, աչքս բացեցի, նստամ աշնես, հելա վրով անցա։ Լավ է, սորը բանը շատ լավ է սարը։ Բավո։ Հլեկներես հերախսս զանգում են։ Ալյո։ Ախբերես։ Արա դիշ մտյան են գաբը։ Աղբովյան նստած են գնա։ Ոնց որտեղ Պոլին ապը։ Ավելին ասեմ ապը Մարկո Պոլին։ Հա լավ կզանգվեն գործին։
Այն օրինակ ես ուզում եմ տնից դուրս գամ որ գամ գործի, հելնեմ տենամ կնիկը շորերս հարթուկ է, սիրուն դրել անդե գժվա։ Ասի աղջի դու չգիտես որ հելնում եմ գործի, թափով չմրթիլ էտի։ Ինչ չմրթեց սիրուն հակա, հելա հյուսիսային իմ համար նստա։ Կստացի դու հյուսիսային խիչ ես երևում։ Ապա չենտես սպանես չեմ գանգի։ Ուղի ախպեր լավ գործ ելնում։ Արա չէ չի դսում տանես դեմը տենց բաներ արեմ։ Լսիլը, մոտըդ ինչքան փող կա։ Մի 6000 դրամ, Բաքումը 10000 դրամ։ Որը 16000 դրամ փող ունենք։ Հա, կարելի է առևտուր անել։ Բա ո՞նց։ Բերել եմ, կարելի է խոսքի։ Կալբասի տեսականի, բաների տեսականի, իգրեքի տեսականի, խմիշկի տեսականի, աղբեր, հետը լղավ 16000 դրամի առևտուրի է։ Բա հացը։ Այդ տես մորացել է հացը։ Հացի բան է, հացի բան։ Հակարծում մեր արմուշ, ձեզ հետ ուծուն է, իգրանը մեր է, եվ արմուշը։